Հայ Հորիզոն ցեզի հետ է այսօր Սուրբ Հակոբ առաջնորդանիստ Մայր Եկեղեցվո նոր ծաղիկ երգչախումբի համերգին։ Համերգը, որ նվիրված է հայկական ցեղասպանության 100-ամյակին։ Կներկայացվի Փարսեղ Կանաչյանի նանորի ուխտակնացությունը, խմբավարությամբ Դիգին Էլո Հարբոյանի, Թաշնագի գադարողությամբ Դիգին Թալար Քալողնյանի եւ երկի մենագադարությամբ Էլի Բերբերյանի, իսկ գործիքավորումը եւ մշակումը եղած էր Պետրոս Շուժունյանինը։ Մնացեք մեզի հետ։ Մեզի հետ այժմ նոր ծաղիկ երգչախումբի խմբավար Դիգին Էլո Հարբոյանը, Բարև Տամար։ Դիգին Հարբոյան այսօր պետք է ասել, որ սկանչելի համերգ մներ, ժողովուրդը ինչ որ գտիդեի, բոլորն իրենց տեղը սարած մնացած էին եւ իսկապես շատ հոյակապ համերգ մներ, Վարսկենիտ գադար։ Դուք վերջին մեր հարցազրույցի մեջ հիշեցիք, որ այս համերգը նվիրեցիք ձեր հորը հիշադակին, այսօր եթե ողջլար շատ ուրախ եւ հբարտ պիտի լար։ Իսկ ինչ է ձեր արժևորումը։ Այսօր իմ արժևորումը սկրնամ ասել, որ շատ լավ արդյունք տվին մեր դղակը եւ աղջիկները, մանավանդ նվագախումբին ընկերակցությամբ, կգարձեմ, որ շատ լավ ձևով գրծան, լավ ամփոփված եւ լավ գադարելակորձել իրենց կորձը։ Մանավանդ նկատի պետք է առնենք, որ այս ցակուկները professional բզիկներ չեն, այլ բարս դբրոցականներ, ուրպատոր գեսորե վերջ կուկան փորձի եւ ուրեմն հոգնած սպարած կփորձենք իրենց հայերեն գադարյալ մաքուր երկեր սորվեցնել եւ կգարձեմ, որ մենք այս բարակային մենք ունեցանք հայեցի տասյարագության դբրոց մնե որ գազմեցինք եւ այս ծևով մենք այս բզիկներուն, որոնք 50 հոգի չափ ցակուկներ են, բոլորը գրծան մաքուր հայերեն գեղեցիկ երկեր սորվիլ, ասիկա մեզի համար ամենեն մեծ կողունակությունն է, որ ունեցանք մենք այսօր, եւ մանավանդ այսպիսի մեծ գործ ներկայացնելով բզիկները 3 ցայնով, երբեմն 4 ցայնի ցևով երկեցին, կգարձեմ, որ շատ լավ գարժևորեմ մեր այսօրվա աշխատանքը, ինչպես որ արդեն ժողովրդին ալ դպավորությունը սկանչելի էր։ 800 հոգի հոդնգայս ծափարությունները չէին գենար, հիմա որ նանորը մտի գրինք, կարծեմ ժողովրդին ակնկալությունները բարձրացան։ Ինչ պիտի լացեր հաջորդ ծրագիրը։ Դակավին չեմ մտածած այդ մասին, ցկե որ հատամար այսօր հանգիստ քնանամ, այսօր հանգիստ տնեմ եւ վաղը երազեմ վաղվա մասին։
Մեզի հետ է այժմ Մոնթրեալապնակ հորինող Բեդրոս Շուժունյանը, որ նաև պատասխանատուն էր այս համերգի գործիքավորումին եւ մշակողը։ Բարև։ Բարև։ Ուրեմն բարոն Շուժունյան, մեզի գրնակ բացատրել թե այսպիսի գդորմը նանորի պես ինչպես կարողացաք մատչելի դարձնել բադանիներուն համար։ Գիտեք, նանորը կանաչանի լավագույն գործերը մեկն է եւ գրնան գսել որ կոմիդասեն վերջ միականցը որ լավ գիտեր կոմիդասին կանաչյանն էր, բայց կանաչյանի ստեղծագործությունները երբեք կոմիդասյան երաժշտության չեն նմանի։ Ունի յուրահատուկ իր ոճը քրելու եւ կալով նանորին նանորը իր գրնան գսել որ կոթողը եղած է, ամենալավագույն գործը եղած է։ Սպյուրքի մեջ շատ քիչ երկված գդոր է, որտեղ բավական գործ կուզե դժվար է մեջտեղ բերել այդ գդորը։ Ուրեմն գդորը քանի որ գրված էր միայն ակապելա գործը ինքնին, մենք ուզեցինք բզդիկներուն մատչելի դարձնելու եւ բզդիկներուն օգտակար լալու եւ գործի ոճը փոխելու համար գործիքավորում դրած ենք։ Ուրեմն լարային նվագախումբ կա հետը դաշնակ կա, իսկ որոշ բաժիններ, որոնք որ քեֆի տեսարաններ են, ուրախության տեսարաններ, որոնց մեջ խմիչքի գովաստ կա, անոնք փոխարինեցինք դաշնակի մենանվագի։ Ուրեմն գդորը ինքնին բավական լայնցած է։ Գործածած ենք ֆոլկլորներ, որովհետեւ ժողովրդային գեղեցիկ տեսարաններ նկարագրենք, գործածած ենք պատարակեն հատվածներ կոմեդասյան եւ նաեւ Աշուշ Էկմալյանի սկանչելի գդորը Դերգեցոն, որ այսինքն գեղեցիկ բաժիմը տեղ գտած է գդորի մեջ։ Ես շատ ուրախ եմ, որ բզդիկներուն այս հարյուրամյակի շեմին բզդիկներուն այսպիսի աշխատանքի մեջ ընդգրկելը ինքնին մեծ գործ է։ Բզդիկները երբեք իրենց կյանքի ընթացքին չեն մոռնալ, որ իրենք հարյուրամյակին իրենց ներդրումը ունեցած են այսպիսի գեղեցիկ ձեռնարկիմը եւ պետք է այս ոճով, այս ոգիով շարունակենք։ Շատ լավ, վարսկենիդ կդար։ Համասկայնի հայգրտական եւ մշակութային միության սանահին մասնաճյուղի գերբարվեստի հանձնախումբը կներկայացնե Արմենակ Հովանեսյանի յուղաներկ բաստարներու առաջին ցուցահանդեսը։ Բացում մայիս 9 երեկոյան ժամը 8-ին, ցուցահանդեսը կշարունակվի մայիս 10 եւ 11 առավոտյան ժամը 10:30, գեսորեյետ ժամը 5 սանահին արվեստի գետրոնեն ներս։ Լավալի հոմի Շուշի մասնաճյուղը կգազմագերբե Marcheton 2014։ Նվիրված Լավալի հոմի ծրագիրներուն եւ քաղցկեղի հետազոտության նպատակին արդիվ։ Դեղի կունենա շաբաթ 7 հունիսին L'arrondissement de Lavalin թեպի Լավալի ցեղասպանության զոհերու հուշարձան։ Մանրամասնության համար թիմել Թամար Աբրակյանին 514 836 4826 կամ Ռիտա Բաղդասարյանին 514 884 1117 թիվերուն։ Համասկայնի հայգրտական եւ մշակութային միության Կանադայի շրջանային վարչությունը կգազմագերբե մրցույթներու շարք նվիրված մեծեղերնի 100-ամյակին։ Նյութ վերածնունդ։ Շարադրության մրցույթ ժամկետը 23 մայիս 2014 եւ քրական մրցույթ ժամկետը 30 սեպտեմբեր 2014։ Հավելյալ տեղեկություններու համար թիմել Թամար Դոնաբեդյանին 416 828 3890 եւ կամ tamar.donabedian@hamaskain.ca հասցեին։ As healing for a nation, true healing cannot come without justice. We Armenians, both as a community and as individuals, we are militants, we're activists for truth.
This is a responsibility that we've accepted in honor of the memory of our ancestors. Ուրբաթ 25 ապրիլի երեկոյան ժամը 7-ին տեղի ունեցավ հայկական բարեգործական ընդհանուր միության Մոնթրեալի մշակութային հանձնախումբին կազմակերպած մեծ եղերնի նվիրված ցուցահանդես վաճառք շաբաթավերջի բացումը հովանավորությամբ հայկական ցեղասպանության 100-ամյակի կանադայի մարմնին։ Ժիրար եւ Էլիզ Դերվիշյան սրահին երկու կողմերը փծախնդրորեն զետեղված էին հարուստ հավաքածոմը հայկական ցեղասպանության վերաբերող գիրքերու։ Ուրբաթօր բացումներ երեքօրյա տևողության տեղի ունենալիք ցերնարկներու շարքին։ In my opinion, and after my reading of this book, I find that there are Օրվան հանդիսավար Վրուր Մուղալյան Փարիկալուստի խոսքեն յետք ներկաներուն փոխանցեց իր դպավորությունները Remembering Mass Violence, Oral History, New Media and Performance քրքին մասին եւ ապա հրավիրեց Dr. Edward Little ներկայացնելու գիրքը։ of how our community can and must collaborate with other communities, academic partners, and the greater communities of our city, of our province, and of our country. In fact, Remembering Mass Violence, this book is the result of a conference hosted by the Center for Oral History and Digital Storytelling at Concordia University. This center is also the hub of a 5-year project entitled Life Stories of Montrealers Displaced by Genocide, War, and Other Human Rights Violations. This center, of course, depends on community participation to reach its goal. It also provides a formidable forum for communities to share their stories and for us to share our stories. We perhaps cannot stress enough how important it is for Armenians to share our stories, to go maybe beyond the borders of our communities. Our stories, after all, are part of those of our broader community, and each of their stories is part of ours. In this light, it is quite significant that this is already the second time that we have seen a collaboration between the Armenian community and the center. There are 17 chapters in the book, but there are actually over 30 contributors. And this is because what we wanted to do with this book is we wanted to become partners in conversation. Dr. Little ներկաներուն հետ բաժնեց գրքի պատրաստության հետ կապված աշխատանքի մասին դեղեցություններ եւ նշեց, թե գիրքը ջիկ մներ, քովի բերելու ցայներ եւ սկսելու խոսակցությունը եւ այդ մեկը ան կարողացավ հաջողցնել աշխատակցելով հայկական քաղաքի մեջ գործող դարբեր հաստատություններու եւ անհատներու հետ։ Is the outcome of a 5-year project, the life stories of Montrealers displaced by war, genocide, and other human rights violations. And this was essentially an oral history project. It involved collecting life stories, testimonies of people living today in Montreal who have experienced mass violence. But our project was much more than that. From its inception, we were conscious of the need to move beyond the archive, to go beyond only collecting stories and testimonies. We wanted to integrate our work into the living community. We wanted to work with community organizations. We wanted to work with schools. We wanted to offer education and awareness, to share both the stories and the experience of gathering the stories. How does working with this material affect those that collect the stories, that conduct the interviews? We wanted to engage young people, to bridge generational culture, disciplinary divides, and something very dear to my heart, we wanted to explore the role that art might play in bridging difference and communicating difficult stories. So this is the spirit that infused our book. The 17 chapters, as mentioned, originated in a conference that we held at Concordia University in November 2009. Հանդիսավարը ապապեմ հրավիրեց Հուրի Աթարյան եւ Rachel Van Fossen, կորձագիցներ Concordia համալսարանի Center for Oral History and Storytelling Department-են, որոնք բացատրեցին, թե ինչպես կյանքի գոչեցին ցեղասպանության պատմությունները եւ եզրափակեցին գարտալով Մոնտրեալահայ վերաբրող եւ մեզմե արհավետ բաժնված Պերգրուհիի ցեղասպանության հիշադակներու էջեն հատվածը։ This was based on a source text that I had co-authored with a close friend of mine, Hermi Gyoguruchan, in the form of a storytelling essay a few years prior to that. And Rachel and I retitled our text as Stories Scorched from the Desert Sun for its incarnation as a performance.
We faced a number of issues in our deeply reflective collaboration, including concerns raised by the tight time frame for both text adaptation and staging rehearsals. In looking at how testimonial storytelling lends itself to performance, we needed to be attentive to points of convergence and divergence among the multi-layered perspectives of author, dramaturge, director, and cast. We decided to focus on this as a process of discovery, of learning how we might tell these stories. And arising from this collaboration between us, a dialogue ensued between the two of us as dramaturge and as author on the notion of testimony as process, even when we were focusing on product as in the performative public presentation we were doing. And what started as an exchange between the two of us, seeking to understand the perspectives each of us brought to the performance, became a story in its own right as we delved deeper into our collaboration. And so our chapter within this book charts the story. It is, if you will, the storying of the performance itself. Հաջորդաբար փեմ հրավիրվեցան պրոֆեսոր Liz Miller ներկայացնելու իր 26 վայրկյան տևողության վավերագրական All I Remember ֆիլմը, որ կանտրատարնա երդասարտուհի Լեոնտինի Ռուանդայի ցեղասպանության վկայություններուն մասին, ինչպես նաև իր հղացած միդիայի ծրագրին մասին, երկրորդական դպրոցներու մեջ ծանոթացնելու ցեղասպանությանց եւ մարդկային իրավանց վերաբերող պատմություններ, հիշադակներն ու բարդությունները։ Իսկ կամբոդիացի Paul Tam իր գարքին ներկայացուց 22 վայրկյան տևողության Un pays de silence վավերագրական ֆիլմը։ Մոնտրեալապնակ երդասարտ բեմադրիչը ներկաներուն հետ բաժնեց իր անձնական տակնապները ինքնություն հաստատելու եւ ընտանեկան բարականերուն հոգեգան աշխարհը թափանցելու միտումով արած որոշումը 30 տարիներ յետք առաջին այցը թեպի իր հայրենիքը Կամբոդիա։ Assez fascinant, que ce soit en France, que ce soit en Gaspésie. Et là, j'ai la chance de le présenter à vous. Puis j'ai hâte d'avoir cette conversation, ce dialogue-là, parce que je fais des films, pas pour faire simplement des films, mais c'est pour ouvrir le dialogue. Je trouve ça toujours fascinant qu'une histoire aussi personnelle que la mienne puisse rejoindre d'autres personnes. J'ai juste hâte d'entendre vos réactions. Donc merci d'avoir donné ce privilège de montrer ce film dans cet événement. Merci. The anatomy of our survival has deep, very deep roots. Resurrection is not a grace from heaven, but an imposed survival mechanism. This is what countless teachers have taught generations of Armenians. You will avenge yourself by living 1,000-fold more stubbornly, wrote one poet. And so I have lived. We met Pergrui when she was 95 years old. As we were recording, translating, editing Pergrui's story, we started remembering and retelling the stories of our grandmothers, great-grandmothers, and great-aunts. Trauma for us is not simply inherited memories of genocide stories. Soon it was our own memories of war and violence that we were writing about, something we had avoided doing for many years. My last visit to Perguhi was on Sunday, April 24th, 2005. There was a single red carnation in a vase next to her bedside. Her voice was very tired. As I held her hand to say goodbye, she told me, "Thank you for coming. Thank you for not forgetting me." It was to be my last visit to her last spoken words to me. 2 mornings later, she passed away. What will always remain engraved in my memories of Perguhi is the image of her as a little girl. On one of my visits, she is asleep when I enter her room. I sit next to her, holding her hand. She wakes and tells me. As soon as I closed my eyes, I heard them coming. I heard them coming after me.
I squeeze her hand softly and mumble a few comforting words to her. The dogs are coming. They're barking loud. They're fierce. They're going to rip me apart just like they did my mother. She sounds so helpless. She's the little girl again who witnessed it all. 90 years had not been able to wipe away the fear. 90 years she had lived with this pain.